Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցու բակը սովորականից մարդաշատ է։ Այսօր Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցին նշում է Տեառնընդառաջը, կամ ինչպես ժողովուրդն է ասում, Տրնդեզը։ Այսօր եւս փորձում ենք ընդառաջ դուր գալ Հիսուս Քրիստոսին, մաքրելով մեր սրտերը, մեր մտքերը, մեր հոգիները, ամրացնելով մեր հաւատքը, որպեսզի ավելի ամուր, ավելի պայծառ, Տիրոջը անսասան նուիրուածութեամբ գնանք դէպի յաւիտենական կեանք, Տիրոջ արքայութիւնը։ Երիտասարդ զույգերը եկել են օրհնություն ստանալու, կրակի վրայով թռչող նորապսակներ, ծիծաղ ու չիչ չամիչի անձրև։ Մարդիկ հավատում են, եթե կրակը կպչի հարսի փեշին, տարին առատ ու քաղցր կլինի։ Տեառնընդառաջը հենց սա է՝ լույսի շուրջ համախմբվելու եւ միմյանց բարիք մաղթելու հայկական ջերմությունը։ Տրնդեզի գլխավոր խորհրդանիշը խարույկն է, որի վրայով ձեռք ձեռքի բռնած թռնում են սիրահար զույգերը կամ նորապսակները, ինչպես նաև տոնակատարության ցանկացած մասնակից։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։